Կինաղեկյան, կարեկալեցավ հերթական դատական նիստը ձեր քրեական գործով, կմարամասնեք ինչ տեղի ունեցավ այսօր դատական նիստին և ինչ որոշում կայացվեց, եթե այդպիսի եղավ։ Այսօր երկու դատական գործերի քննություն էր, երկու ծանր վիրավորանք է իբրև թե հասցրել մեր երկրում վարչապետ նշանակված թուրքին, և զավեշտալի դեպք է իրականում, որովհետև եթե նայում ես քրեորեն պատժելի արարք է կատարվել, բայց չկա դուժողը, այսինքն դուժող որևէ մեկը ներգրաված չէ, բայց մեղադրվում ես կոնկրետ չեղյալ դուժողի բարի համբավը արատավորելու և նրան ծանր վիրավորելու մեղադրանքով և ստանում ես ամբաստանյալի կարգավիճակ։ Ես այստեղ մարդու իրավունքների կոպիտ խախտում եմ տեսնում, եթե մենք նայում ենք հասարակ սովորական դրամաբանությամբ, հասկանում ենք, որ եթե կա սպանողը, մարդասպանը եթե կա, ապա կա դիակը, կա սպանվածը, եթե կա դանակահարողը, ապա առկա պետք է լինի նաև դանակահարվածը։ Իմ պարագայում ես ամբաստանյալի կարգավիճակ եմ ստացել, որովհետև ծանր վիրավորանք եմ հասցրել մեր երկրում վարչապետ նշանակված թուրք ստահակի, որը հայերեն շատ լավ է խոսում, բայց զարմանալիորեն ոչ ծանր հանցագործությունների Երևան քաղաքի վարչությունը, ոչ դատարանը դեռ չեն ներգրավել դուժողին, նա չունի դուժողի կարգավիճակ։ Ես միջնորդություն եմ ներկայացրել, որպիսի դատարանին արդեն նաև ներկայացրել եմ միջնորդություն, որպիսի Նիկոլ Վովայի Փաշինյանը որպես դուժող ներգրավի և նրան անձամբ ապահովեն նրա անձամբ ներկայությունը դատական նիստերին, որպիսի հասկանանք, թե արդյոք վիրավորվել է ինչ-որ բանից, արդյոք ծանր վիրավորանք է զգում և կոնկրետ ինչն է նրան ծանր վիրավորանք հասցրել և ինչ չափանիշներով են որոշել այդ ծանր վիրավորանքները, որովհետև ես հարցում եմ արել համապատասխան մարմիններին կոնկրետ լեզվի տեսչություն և պատասխան եմ ստացել, որ Հայաստանի Հանրապետությունում առանձին բարարան կամ առանձին չափորոշիչներ, չափանիշեր չկան, համաձայն որոնց առանձնանում են ծանր վիրավորանք կամ թեթև վիրավորանք կամ ուղղակի վիրավորանք արտահայտությունները, ինձ պատասխանել են, որ պետք է օգտվեք բարարաններից։ Այսինքն ես չեմ հասկանում մեր դատավորները և իրավապահ համակարգի մյուս աշխատակիցները, թեկուզ քննիչները, ինչպես են հասկանում այս որակումը վիրավորանք է, այն մյուս որակումը վիրավորանք չէ, և արդյոք իրենք վստահ են, որ կոնկրետ այն անձը, որ իբրև ես բարի համբավը չեղած, իհարկե նա բարի համբավ չունի, չեղած բարի համբավը արատավորել եմ, արդյոք նա վիրավորված է, միգուցե նա իրեն շոյված է զգում այդ բարերից կամ այդ բանաստեղծությունից, որը ծնված է նրան, կամ միգուցե իրեն ավելի լավ է զգում, որ իր նկարը հենց այդ արտահայտությամբ է հրապարակվել պետության իմ էջում, ես այս առումով ունեմ մի քանի կասկածներ և հենց դրա համար միջնորդություն եմ ներկայացրել, որպեսզի ինքը ներգրաված լինի։ Իսկ այսօրվա դատական նիստում դատավորը պարոն Արտյոմ Շահգաբրելյանն էր և երկու գործերով էլ ինքներ դատական նիստը նախագահողը, մի քանի ճշտումներ անելուց հետո, քանի որ ես չունեմ իրավաբան և ներգրավել ենք որպես Հանրային Պաշտպանը ներգրավվեց, բայց ծանոթացած չէր գործի մանրամասներին, ժամանակ խնդրեց, դատական նիստը հետաձգվեց 8 թվականի մայիսի 11-ը և կընթանա այն ժամանակ։ Ինչ ելք եք տեսնում, Տիկին Աղեկյան, հա, այս դատական նիստը ի վերջո ինչպես պիտի ավարտվի։ Ասեմ ձեզ, որ դատական նիստի ժամանակ ես կրկնեցի իմ միջնորդությունը և դատարանից ճշտեցի, արդյոք իրեն հասել է այդ միջնորդությունը, որպիսի եթե չի հասել, ես դեկտեմբերի 3-ին եմ ներկայացրել, բայց ասացի միգուցե չի հասել, ասացին, որ հասել է, բայց դատական նիստի ընթացքում պետք է քննարկվի դատախազի և պաշտպանի ներկայությամբ, սակայն այսօր այդպես էլ վաղ չվիճակվեց այդ միջնորդությունը քննարկելու։ Ես դատական նիստերի ելքը տեսնում եմ, ես լավատես չեմ և չեմ հույս չունեմ, չեմ մտածում, որ պիտի ինչ-որ մի բան արդարացվի կամ ասեն, որ այդ արտահայտությունները վիրավորանք չէին, բայց ես վստահ եմ, որ վերևից Ալիև Էրդողան զույքի այս Հայաստանում ներկայացուցիչ հայալեզու խոսացող անձը, Նիկոլ Վովայի Փաշինյանը, հրահանգ է իջեցնելու, որպիսի գոնե եռամսյա այդ ազատազրկումը կամ կալանքը բավարարեն,
որպեսզի մյուսների համար էլ օրինակ լինի եւ լրացնի այն մարդկանց, ովքեր իրականում զգում են հայրենազրկման եւ հայրենիքը հայաթափելու վտանգը եւ վստահաբար իրենց մանիպուլյացիոն հնարքներով կարողանում են ժողովրդի մի իստվար զանգվածին քմբիրի մեջ պահել ու իրենք իրենց հայաթափման ու հայագործանման գործը հասցնել պատմական այս շրջակում։ Այս անգամ ներկայացել էր մեղադրող կողմը եւ ինչ էին նրանք ասում։ Մեղադրող կողմը դատախազ Կարծեմ Ասատրյան է, Ասատրյանը ներկայացված էր երկու գործի մեղադրական կողմներ ինքն է ապահովում, ինքն է պաշտպանում մեղադրանքը, սակայն որևէ անգամ դեռ չեմ ունեցել, երեք դատական նիստի ենք հանդիպել, ես դեռ երբևէ չեմ լսել, թե ինքը մեղադրական եզրակացության հիմքում ինչն է թեկուզ բանավոր խոսքում դնելու, որովհետև այդպես էլ վաղ չի վիճակվել դատական նիստերը արդեն ակտիվ քննարկման փուլում անցնելու, հուսամ որ մայիսին մենք իրականացնենք այդ դատական նիստերը, ես երազում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում իրականանա արդար դատաքննություն, ես ճիշտ ասած հույս չունեմ, բայց դա իմ երազանքն է, որ իրոք դատավորը լինի որպես խոսող օրենք, իսկ օրենքը համար դատավոր, և ոչ թե դատավորը լինի վայրահաչող, պատերի տակ վայրահաչող կամ շնաբարո դուրսպրծուկ դատավորներ։ Ես ուզում եմ, որ մեր երկրում այն դատավորները, ովքեր որ իրականացնում են արդարադատությունը և որոշումներ են կարդում, իրականում այդ որոշումները կարդան հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ մարդու լինելիության, հանուն Հայաստանի Հանրապետության արդարադատության, Հայաստանի Հանրապետությունում արդարադատության կայացման։ Հակառակ պարագայում մենք արդենականատեսնենք, որ ամենուրեք իրավունքների ոտնահարում են, ամենուրեք մեր քաղաքացիներին փորձում են այդ կեղծ օրակարգերով, ինչպես ասում են, իրենց ենթարկած պահել, որպեսզի թուրքերի, այդ Ալիև Էրդողան տանդեմի և թուրանական ծրագրի երազանքները իրականություն դառնան հայալեզու թուրքի միջոցով, որը մեր երկրում նշանակված վարչապետն է։ Շնորհակալ եմ։